Ողջույն սիրելի հետևորդներ, Smartfune-ը դիտում ձեզ հետ է Վահեն։ Հասունացավ մեր հաջորդ նվերի պահը։ Որոշել եմ այս անգամ ձեզ նվիրել Import 12 անլար ականջակալ, որը շատ հարմար է երաժշտություն լսելու համար։ Ինչ է պետք այն ստանալու համար։ Լինել հետևորդ Select.am խանութ սրահին, լինել հետևորդ Smartview YouTube-յան և Instagram-յան image-երին և գրել comment YouTube-յան այս վիդեոյի տակ։ Խնդրում եմ գրել ընդամենը 1 comment, որ հավասար շանսեր ունենան բոլորը շահելու։ Մանրամասները թե մինչև ամսի քանիսն է տևելու այս նվերի խաղարկությունը կլինի հենց վիդեոյի տակ։ Կարդացեք և մասնակցեք։